yemokmuyun sırpı amel. Şadev çernal geçin, batmedu yem tasavvurlu ayın tepkere, vorong vormeç, vorong mermeç neri unetsan. Yemor mezi avantesin anon, vorong ıskisbeniz anon agan şadev, yevaklı koskin karuzic yegan. Asika bugaz avderanci araçin kuruhene, այս դողերը մեջ բերենք, որով հետև շաբաթ օրը ըստ հայաստանյայից առաքելական եկրեցվող մեր չորս ավետարանիչներուն ուրեմն դոնախմբությունն է Մատթյոսի, Մարկոսի, Ուգասու և Հովհաննեսի. Ինչպես կտեսնենք, Ուգաս ավետարանիչ կսեմ, որ շատեր չերն արգեցին. Մենք գիտենք, որ Ուգաս Մարկոսեն և Մատթյոսեն հետո կրված է, թե որ մեգեն ավելի են, որ շատեր լսվի, գրնաշանակե, որ ուրիշներու էլ գրնա արդնարգած ընլալ Ուգաս ավետարանիչ, որդև այս շրջանին մենք գիտենք, որ նաև Բողոս Արաքյալի ուղտերը կրված էին և գարկ մի եկեղեցիներու մեջ դագավին ընթերցվեին առաջին թարու 60-ական թվականները սկսյալ. Չորս ուրեմն ավետարանիչ, ինչու համար չորս և ոչ ավելի բագաս կամ ոչ ավելի բակություներ մենք գինենք, որ չորսեն ավելի մարդիկ կրեցին և երբևն պարի նպատակներով, երբևն բարդապես անում նծկերու համար, սկայն այս պոլորեն և չաներգային, այս պոլորեն միայն չորսը ընդունվեցավ, ով էր ընդունողը, ընդունողը եկեղեցին էր, և որ բատմական եկեղեցին չորոր տարում սկիսը նստավ և որոշում ուզեց արնել, որ այս ավետարաններեն որոնք պետք է մենք ընդրենք, ուրեմն որոշ ըսկսմուկը որտեքրեցին այդ ավետարանները ընդունելու համար։ Առաջին, որ անոնք կրված պետք է լան Արաքյալիմը կամ Աշակերտիմը կողմե, Աշակերտը որ Արաքյալին ընկերակցած է։ Երկրորդ, եկեղեցիմը պետք է վգայե, որ այս ավետարանը իրենց եկեղեցին մեջ հինենի վեր գարտացված էր և հետեապարվա վերական էր։ Եվ ամենանգարը, որը երրորդ, որ ավետարանը իր ամբողջության մեջ Հիսուս Քրիստոսի բատկամին հավատարիմ պետք է էր։ Հիսուս Քրիստոսի բատկամը եւ որ ուսնգսենք հատկապես իր հարության ավետիսին և հատկապես ինք որպես լրումը հինգը դագարանի օրենքին, մարկարեներուն, սամոսերուն և բոլոր գրդիր վերջամեց։ Եվ ասկա կարևոր չապանիշ մներ, որովհետև եղան մարդիկ, որոնք ուսին, որ մենք հինգը դագարան չենք ուզեր ունդունիր, հետապար հինգը դագարան պետք է ծուծ սկենք, նաև նույնիսկ նոր գտագարանեն, այսին ավետարաններեն, այն դեղերը, որոնք հին գտագարանի մասին կխոսին, անոնք ուզեցին մգրադել և ծուծ սկել։ Սակայն Հիսուս ինքը հասավ, ես չգա օրենքը հին գտագարանը իր ամբողջության մեջ վերացնելու, այլ ես չգա հասավ լրացնելու այն։ Հետաբար դարբերությունը պետք է ունենք այս խոսքին լրացնելուն Եվ որ թեքրելուն ենքը, եվ որ մենք նոր գտագրան ունիմ, եվ որ մենք Քրիստոսի բատկամ ունիմ, այդ բատկամը իր ամբողջության և գարկ մգետեր, որոնք մեր հստակ չեն ըլլա, որոնք է մեջ պերումներ գան, ինչպես ասինք մարկարեներեն, սամոսներեն և առաջին հինգ կիրքերեն, որ հնգամատյան կգոչվի, կանոն կգոչվի, թորա կգոչվի, ուրեմն այս գիրքերը հասկանալու համար և ավելի հստակ ընկալելու համար Հիսուսի խոսքերը և մանավանդ թե ինչու անիկա լրումը, կատարելությունը, ամբողջացումը բերի ընկալ հին գտագարանին, հոն երբեմն պետք է նայենք և անգե կամաց-կամաց զարկանալով հասնին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի բատկամին։ Մենք գիտենք, որ ինչպես Հովհաննես ավետարանիչ ասել է, ուրեմն Արաքյալները, ավետարանիչները
եւ ասենք որ այս 4 ավետարանիչներն Երուկը, Մատյոս, Արաքյաներ, Հովանես, որ Սիրեցյալ Արաքյաներ, որ մասին քիչ ավելի դերեւություններ ունեն քան դերսեն Մատյոսի մասին։ Սակայն միշտ Երուսը, Մարգոս եւ Ուգաս ավետարանիչներ հետևորդներ են ավելի Քրիստոսի, առանց կտեսնենք ի մասնավորի Մարգոսը Պետրոս Արաքյալի ընկեր գործագիծ որպես, իսկ Ուգաս ավետարանիչ որպես Բողոս Արաքյալի գործագիծ։ Այնպես որ այս 4 ավետարանիչները իսկապես գլրացնեն վաղ եկեղեցին եւ որ ուզեց ընդրել, որ ավետարանիչները միլլան ճեվովը մեր ավետարան։ Եվ հարցն է գծակի, որ ինչու համար այս 4 ավետարանները բավական ուշ կրվեցան եւ ուշ որտե կրվեցան եկեղեցին կողմէ։ Ասենք որ Հիսուս Քրիստոսի մահվան են, համբարձում են եւ հոգեկալուստ են հետո, երբ մենք Արաքյալներուն նույնիսկ ավետարաններուն մեջ կա եւ նույնիսկ Բողոս Արաքյալի տուխտերուն մեջ կա, որը կներկայացնե 50-ական, 60-ական, 50-60 թվականների մտահոգությունը, կտեսնենք, որ այնտեղ շատեր Հիսուսի երկրորդ կալուստը անմիջական կնկատեին։ Այսինքն որ Արաքյալներ եկամանոց մեջ շատեր մահացած պիտի չլային, երբ Հիսուսի երկրորդ կալուստը պիտի ըլլար։ Եվ որ մարդիկ այս մտադրումը ունին, բնականաբար Հիսուսին ըսածները քրելու, բահելու հատուկ չակ մեջ են ընել։ Սակայն երբ առաջին սերունդի ականատես, ականչալուր այդ վգաները ըսկսան նահատակվիլ, մահանալ, վաղ եկեղեցին ըսկսան մտահոգվիլ, որ ինչպես միդիրնեին, որ այս բաները իրենք հաչոր չրդին, դրան քանիք սերունդներուն համարալ ապահովել։ Եվ հետևաբար Մարգոս 60-ական թվականներուն առաջինն էր, որ գրեց, որուն հետո երևեցան Մատյոս, Ուգաս եւ ավելի քիչ ուշ Հովանես։ Ուրեմն պատճառը քիչ ուշ գրվելուն այս է։ Եվ այս ավետարանները, երբ որ գիտարձան, գտեսնենք, թե ինչպես անոնք որոշ բաներու մեջ ինչ մտարբեր են, որոնք դարբեր մոտեցումներ ունեցած են։ Եվ ասիկա բագասությունը չէ, այդ ընդհակառակը ավելու գավելցնե մեկ ու մյուսին վրա, մեր քիտությունը անոնց մտածելակերպին վրա ավելի ամբողջական գնա։ Օրինակ Մարգոս ավետարանիչ Հիսուսի ծնունդի մասին չի խոսի։ Երբեք ուղղակի Հիսուս Քրիստոսի առաքելությունեն, իր մկրտությունեն գտնի։ Եվ որ գնային Մատյոս Արաքյալին, գտեսնենք, որ անիկա Հիսուսի գաբը գտանի մինչև Աբրահամ ժողովուրդը ընդրելու քաղաքարին, որը մենք քրիստոնյաներս նոր ժողովուրդ են, նոր ընդրյալներն են։ Ուրեմն Աբրահամ, ահա ձեզի Աբրահամեն նոր մեգը։ Իս անգե հետո, եկ որ ուգասի գնային, ձրն կապարություն իսու միջև աթամ գդանի։ Եթե ասված կստեղրեց աթամը, մեղավոր հին աթամը, ահա նոր աթամը, որ մեղկերեն միրի ազատ է մեզի, եւ մենք որպես որդեքրյալ, կատարյալ, նոր զավակները մեր դիրոջ, մեր գյանքին միրի սկսին։ Իր Հովանեսի մեջ եվ որ գնային, Հովանես ըստեղ դիեզերքի, ոչ միայն մարդուն, այլ դիեզերքի ըստեղ զախորդության առաջ առա, գսե պանը, խոսկը, լոգոսը, այնդեղ գար, ասու հետ միասին էր, այդ ըստեղ զախորդության մասրագիչ կանդալով։ Այնպես որ ավետարանիչներուն այս տարբերությունը աստվածաբանական որոշ տարբեր նողումներ ցույց տան, որոնք փացադրվին։ Սակայն դարօրինակ այն չէ, որ այս տարբերությունները որ կան, դարօրինակ այն է, որ Հիսուսի հառությունեն 30-40-50 տարի հետո մարդիկ քրիչը գարնեին և գքրեին, այդքան մանրամասնություններ գրնային հիշել, և այդ կարևոր գետերը այդ մանրամասնություններուն իրար այդքան նման գրնային ըլլալ, ինչպես վերջին ընթրիքի պատմությունը և Ոս Արաքյալի առաջին գորընթացներու մեջ, թե առաջին քրիստոնյաները վերջին իրենց ընթրիքի ադեն, սիրո ճաշի ադեն, ինչ գնեին։
ուրեմն տեսինք, որ ամեն ինչ չէ, որ քրված էր ավետարաններում մեջ, որ նագյամը Հովանես ավետարանից կսե, Հիսուս ուրիշ պազմացին վրաշներ ալգադարեց, որոնք այս կրկին մեջ կրված չեն, իսկ այսքանը գրվեցավ, որպես հավատակ, թե Հիսուս ինքն է Քրիստոսը Աստծո որդին, եւ իրեն անթեք չէ ունեցած հավատքով հավիտենական կյանք ունենալ։ Եւ այնինչ որ չէր կրված, որոշ ավանդություններ հեռանացի եղող, փոխանցվեցավ եկեղեցին, ինչպես մեր ունեցած խաչի պաշտամունքը, խաչի նկատմամբ մեր ունեցած երկյուղատությունը, մեր աղոտները, որ խաչին գուղվին, ինչ որ մենք ժառանգած ենք ցեղոմը Բողոս Արաքյալի թուղթերեն, ուր Բողոս Արաքյալ մեծ սիրով, նվիրումով և քաջությամբ կխոսի Քրիստոսի այն մահվան գործիքին, որ հաղթության և հույսի ուրեմն միջոց մի եղավ բոլոր հավատացյալներուն համար։ Հետևաբար սիրելիներ, այս չորս ավետարանիշները կրեցին և ի վերջո եկեղեցին ալ ամփոփեց այդ ամփոփ քիթերը, որոնք հավատարիմ էին Քրիստոսի կենտրոնական պատկանին, հարության, և փոխանցեցին հաջորդ սերունդին։ Հետևաբար այսօր, երբ որ մենք կնշենք ավետարանիշներուն հիշատակը, մենք պիտի անդրադառնանք, Սարսուկի կոչվածը ունի նախ մեր դուներեն մեջ, դուներեն ներս, եթե սուրբքի ունինք կամ ավետարան ունինք, երբ կփանանք ավետարանը, կգարտանք, գիտենք այդ ավետարանին մեջ ըսված խոսքերը, այդ իմաստուն խոսքերը, որոնք մեր ճանապարհը պիտի հարթեն, որոնք մեզի ուղղություն պիտի տան մեր կյանքի ընթացքին, որոնք պիտի լուսավորեն մեր կյանքի ճանապարհը, մեր կյանքի խավար և դժվարի օրերուն։ Պետք է գարտանք քրիստոնեությունը, դարի մեկ անգամ եկեղեցի քալով չլա, եթե մենք իսկապես քրիստոնյա ենք, եթե մենք իսկապես գիտենք, թե մենք ով ենք որպես քրիստոնյաներ, ուրեմն Սուրբ Գիրքը և իմաստավորի ավետարանները բավական լավ պետք է գարտանք, կամ գարտացած պետք է լինենք, և ամեն օր քրեդը քիչ գարտանք, համար մը գարտանք, բայց գարտանք, որ ամեն մեկ անգամ, որ պամ մը գարտանք ավետարանի մեջ, նոր պամ մը գսորվինք, նորություն մը գտեսնենք, նոր տաս մը գարտենք անգե, մեր գյանքին գարտալություն պիտի գարտանք, բառնապես որպեսի Փերանից գարտանք և վաղը մորնանք, որ գարտալանոր համար է, որպեսի մենք սերդելով Սուրբ Գիրքը, կարողանանք ապրիլ այդ Սուրբ Գիրքը, մեր գյանքին ընթացքին, մեր գյանքին ընթացքին, Սուրբ Գիրքը փոխականներուն չի պատկանի, որոնք իրենք կգարտան, Սուրբ Գիրքը բոլոր քրիստոնյաներուն, քեզի ինձի ալ կպատկանի, որպեսի փանանք այդ Սուրբ Գիրքը, և վրանցուս ենք, որ այո, թարագի մեջ սեղանի վրա անգույմը Սուրբ Գիրք մղա, երբեմն գնայինք, կտեսնենք, չենք գիտեր, թե մեջ ինչ քրված է, այդ Սուրբ Գիրքեր մեջ օգուտ չի կար բարեկամներ, Սուրբ Գիրքը մեռած էջմը ըլլալու փոխարեն Աստուծո կենդանի խոսքը պետք է լա, որ մեր սրտերում մեջ պետք է ընդունինք և կործատվենք զանում։ Հետևաբար որ Մարկոս, Մատթեոս և Ուղղաս այս Հովանես, այս ավետարանիշներուն հիշատակ ուզենք դորել, ասոնց հիշատակը Քրիստոսի ունեցած և դված իր զողությունն է ամեն մարդու համար, որ մեզ տուգալ ես ալմաս է պաժին ունի։ Քրիստոս միայն 2000 տարի առաջ այն ադեմվա Մարկոս համար չմերավ, Քրիստոս հավիտենական զոհը եղավ, այն զոհը, որ խաչին վրա իր կյանքը տվավ մեզ մի ամեն մեկուն համար, բայց մեզ մի ամեն մեկուն համար իր կյանքը տվավ, որ մենք ճշմարիտ կյանքին արժանանանք, որ մեր աչքերը փացվի, որ մենք տեսնենք որպես քրիստոնյաներ, Աստծո որդիներ, որ ճշմարիտ ճանապարհը ինչ է։ Եվ հավատացեք, եթե մենք Սուրբ Գիրքը գարտանք, լավ, եթե լավ գարտանք, իսկապես որ բարի մարդիկ բիլլան, իսկապես որ լավ զավակներ բիլլան, իսկապես որ դիվար քաղաքացի